սիրելի արցախցիներ ու սիրելի ասկերանցիներ, ուրեմն մի հատ հայտարարություն ունեմ անելիցս։ Երևի դուք էլ եք արդեն լսալ, վեր թորքերի օզյումն ասկերան ամաչավը բիրին ալերանց գցնի Ստեփանակերտ։ Ես այդքանը սկանալավ, ես որպես զոհվածի քույր, որպես ասկերանի քաղաքի բնակչուհի, ես անձամ մենակ երեմ կացա եկա լսալ Ստեփանկին կողքը, Ստեփանկն էլ ըրվամա տեսնը մկայի դե դիերը տանկնա։ Եկալ եմ հսա ստեղ, որպեսի թողին վեճվեր, ստեղ սղավ էս ասկերան աճանապարավը, թորքեն ալերը կյա հսնե Ստեփանակերտ։ Եվ միջևեր չէ պայքարելում ու ինձ վեշ մի թոր խնգրելու չի, վեշ մինի ինձ խնգրելու չի, վեր ես պայքարիմ ու ես պայքարելում վեր աստու շնորիվ ամեն ինչի հսնիմ, ես թուղելու չում, սես տղավ, սես տանկային կողկավը, սես տանկային կողկավը, որևից է մին թուրքի ալերգիա հսնե Ստեփանակերտ, Ղարաբաղ մտնե, դիպեն ինյանչ, նախընտրումում սոված մնամ, քան թե թորքեն ալերը օդիմ, ինձ դա պետք չի, թորքը մարդասպանա, ես թորքեն ալերը ուտելու չում, ու թուղլան չում, նի մնե Արցախ։ Հարգելի ասկերանցիներ, քանի որ դուքը ինձանա ամենամոտ են լի, ախր ասկերան ամենամոտիկը դուք ինձանա կնում, ես կխնդրեի, որպեսզի միանաք ինձ, ես վստահ եմ վեր դուք էլ կոզիկ, միանաք կյակ իմ կողքս, իմ կողքս ինիք, իմ կողքս վնկենակ ու թողինք վեջ, սես տանկային կողքավը, թորքը հյուրանալերը պիրի հսցնե Ստեփանակերտ, մունք պիտի խափանինք թորքեն պլաները, մունք պիտի թորքեն պլաները խանգարինք, մունք ապացուցինք մեր իսկական Ղարաբաղցեին, իսկական հայինք, ու մունք տա ըննանք, եթե դուք անիք հետ վեջ, ես ըննանըմ, ես հանուն իմ աղբերիկիս, հանուն իմ արտուրիկիս, ես տա ըննանըմ, ապացուցիմ, վեր ես ուժեղըմ, ես իսկական արցախցիմ, ես տա ըննանըմ, թուղելու չում թորքեն ապրանքը, թուղելու չում թորքեն ապրանքը, թորքեն ալերը, կյա հսնե Ստեփանակերտ, թուղելու չում, սեստը մինչև վերջ վնըմ կնյան, խնդրում եմ սիրելի արցախցիներ, սիրելի ասկերանցիներ, ամենամոտ են դուք ինձ յանա, ու որ օզյումա միացեք ինձ, շատ եմ խնդրում ձեզ։